Ամուսվա, երկար, նեղուլ ենչ անապարներով անցած, ուրեմն բարեկամներ ենք, այնպես որ այս դեպքում չի ստացի Հովորաֆը խոսքը։ Միապե, ով ա ում բարեկամ, դու Հովանեսին բարեկամ ես։ Հովանեսի Ես չգիտեմ դուք ինչի մասին խոսում, բայց հասկանում եմ Հովիկին Հովը։ Ես հարցում եմ, Հով, քանի որ Նյու Յորքում գտնվել ես, նայել ես Broadway-ում որևիցե մի մյուզիկալ։ Նայել եմ Էլ որը նայեցինք Մաշինկա։ Հիշեցրու։ Չէ, մի ներկայացում էլ նայեցինք։ Ահագին նայել ես, որտեղ։ Որովհետև չեմ հասցրել շատ ավելին։ 6 տարի առաջ արդեն սոլդ աութ էր։ Այսինքն Թոմսը ինչպես է ձեռք բերել։ Ես օրինակ այնտեղ որ նայեցի Այդա մյուզիկալը, Այդա։ Այո։ Էլթոն Ջոնի։ Էլթոն Ջոնի երաժշտությունը, այո։ Թոնի Բրեքստոնը։ Ոչ թե որ այստեղ հյուրա խաղերել են, այլ հենց Նյու Յորքում։ Եվ Նյու Յորքը Թոնի Բրեքստոնը։ Եվ ես ապշած էի, պիտի որ համաձայնվես ինձ հետ, որ բեմի վրա աշխատող դերասանները չէի կարողանում հասկանան, պրոֆեսիոնալ պարողներ են, պրոֆեսիոնալ երգիչներ են, թե պրոֆեսիոնալ դերասաններ են, ես չէի կարողանում դա հասկանալ, ու ես այնքան էի ծափահարել, որ երեքօր ձեռքերս ցավում էր, ու հասկանում ես ինչ մյուզիկալի մասին եմ խոսում։ Հովանես ջան, ես հենց օպերայի օպերետները եւ մյուզիկալները դիտելուց հետո ես շատ ցավում եմ, որ դու ով Broadway հասկացողություն կա, այ մյուս անգամ եթե գաս անպայման առիթը բացվիտով ով Broadway է նայելու, որոնք մյուզիկալները ներկայացումներ են, սակայն փոքր բյուջեով, այ անպայման դա այլն է, այ ինչ ես կարծում, դժվար չէ այդ ամենը տեսնելուց հետո ասենք ներկայանալ հայաստանյան մյուզիկալներում, որովհետև արդեն տեսնում ես այդ Բացարձակ սարկազմ եմ զգում հարցի մեջ, սարկազմ եմ ասել, երբ որ դու ասում եւ շատ նորմալ է դա, ես իմ ասեմ, ես իմ ասեմ, մի վարկյա թող հյուրը զգա սարկազմը կամ չսարկազմ, թող թող հյուրը զգա եւ հետեւություններ անի հյուրը, ոչ ոչ հետեւությունները արված են բնականաբար, տեսեք, երբ որ դու ուղակի հանդիսատես ես, ուղակի հանդիսատեսի աչքով նայում ես եւ Միացյալ Նահանգներում եւ Հայաստանում, իհարկե կամ հիանում ես, կամ չես հիանում, կամ մի քիչ այլ կերպ ես նայում, հա, բայց երբ որ դու գիտես, որ դու պիտի քո երկրում խաղաս կամ քո երկրում երգես, սա արդեն ուրիշ հարց է, հա, դու նայում ես նրան որպես ամերիկացի այդ լեվելի մեջ, այդ կատարման, այդ շենքում, այդ դեկորացիայի, հա, մեջ, իսկ դու քոնը կատարում ես քո երկրում, քո դեկորացիայի մեջ, եւ ասեմ ձեզ անկեղծ, որ շատ ամաչելու տարբերություններ չեն, այնպես չի, որ ասես վայ վայ, ինչ գիտեք, տեխնիկական են տարբերությունները եւ ամենացավոտ թեման փող, փող, բայց բացի տեխնիկականից կամ շատ է դրված, կամ քիչ է դրված, դրա համար պրոյեկտը կայանում է, այսինքն նախապես կամ մեծ գումար, ինչքան մեծ է գումարը դրված, ծախսը մեծ է, այնքան բնականաբար դեկորացիան, կոստյումը, ով, բայց նույն հարցը նաև Լուսինեն էլ ասեց, որ բացի նրանից, որ դեկորացիաները փողը եւ այլն այդ հասկանալի է, բայց դերասանը չի հասկացվում բեմի վրա, ինքը պրոֆեսիոնալ պարող է, երկիչ է դերասան, այսինքն մեր դերասանները ունենում են մի ուղղվածություն, չէ՞, մեծամասնությամբ, այսինքն իրանք դերասան, ուրեմն մենակ դերասան, պարուհիները կամ պարողները մի ուղղվածություն են ունենում, մենակ պարող, պարուհի, եւ երկիչները նույնպես, նույնիսկ երկիչներ ունենք, որոնք շարժվել չեն կարող բեմի վրա, էլ չեմ ասում, ասենք իրականում դերասան, արվեստ, արվեստի մարդ, հա, արվեստագետ, արվեստի մարդ, իրականում չէ՞ պետք է տիրապետի այդ 3 մասնագիտություններին, ոչ միայն 3-ին, ու մինիմում շատ ավելինին պետք է կարողանա տիրապետել, բայց այստեղ էլի եմ ասում, գոյություն ունի պահանջ, պահանջ պատվիրատուի կողմից, որը շատ առողջ երևույթ է, երբ որ պատվիրատուն ով է պատվիրատուն դնում է նորմալ գումար այդ պրոյեկտի մեջ եւ ասում է, ինձ մոտ արտիստը պետք է պրոֆեսիոնալ բալերոնի չափ բարի, պրոֆեսիոնալ երգչիպես պետք է երգի, որովհետեւ կերպարն է այդպիսին, պահանջում է, արտիստը սկսում է իր վրա աշխատել, բայց երբ որ չկա այդ պահանջը ու այդ պահանջող անձը, կամ պահանջում է օթի մեջ առանց վճարելու, հենց այնպես պահանջում է, հենց այնպես ոնց դառնաս բալերոն, հա, դժվար է,
Սրա մասին է խոսքը։ Խոսքը գնաց կենթանի համերգների մասին, ֆանագրամայի վերացման մասին կամ յետին պլան գցելու մասին։ Բոլորը սկսեցին, նու ոչ բոլորը, բայց հիմա աշխատում են շատերը բենդով ֆանդես գալ կենթանի երաշխությամբ, կենթանի ձայնով եւ ոնց որ ասած ֆոնոգրամայով արդեն եթե հիմա համերգ է նախատեսվում, մարդիկ մտածում են, կազմակերպեն թե չէ, որտեվ հանդիսատեսը կարող է չգնա, ուղղակի ներկա չլինի։ Ցավոք սրտի մեր այս ժամանակահատվածը, որը նախատեսված էր Լոս Անջելեսի հետ եւ մեր սիրուն հրաշալի հյուրի հետ ցավոք սրտի ավարտում ենք։ Անընդհատ հաջողություն ուղեկից լինի ձեզ եւ ուզում եմ որքան հնարավոր է շատ նման պայծառ, բարից ամենալայն իմաստով պայծառ լուսավոր ընտանիքներ Հայաստանում շատ ինեն եւ այդքան խելացի հայացքով, աչքերով երեխաներ թող շատ ինեն եւ միայն այդ դեպքում է որ կվերանա այն կարգը տեսակետը մեր հաղորդավարների մոտ, որ սպիտակ մասա Երևանում քիչ կա։ Դուք դրա բառապացույցն եք։ Եղեք, մնացեք, բարգավաճեք ու եղեք երջանիկ։ Շատ լավ, շնորհակալություն արա։ Եղավ, արեք, եղավ։ Զգացումա որ գորը։ Ահա Լուսինե ջան, խնդրեմ։ Լուսինե ջան, խնդրեմ։ Այո, ես նույնպես ես միանում եմ Արայիկին, այնքան արդեն Արայիկը ասաց, որ Լիովին համաձայն եմ եւ միանում եմ մաղթանքները նույնպես, համբուրում եմ բոլորիդ ամենալավագույն ցանկությունները ստեպի առաջ միշտ հաղթական Հովիկ ջան եւ ընտանիքի բոլոր անդամներին։ Լավագույն մաղթանքներս եւ նույնպես ձեզ սիրելի հաղորդավարներ Հովո եւ Ռաֆո։ Շնորհակալենք, շնորհակալենք Լուսինե։ Ինչ նոր հանդիպում։ Շատ աճելի Լուսինե ջան։ Մենք էլ արագացինք, տեսյուն, շնորհակալություն, ամենայն բարի ձեզ։ Ես տեսնում եմ որ Գորի քունը տանում է արդեն։ Մանավանդ երբ որ Արայիկը խոսում էր, ես գում էի Վալիկը աչքերը ուղակի փակում էր ու ասում էր երբ պետքա վերջացնի, ես դա խոսամ։ Իգոր ջան, եթե կուզես վերևը ես իմ անկողինը տրամադրում եմ քեզ։ Այսօր կարող ես դեմ մնալ միջանից, ասեմ Հովեկին մենք ուղարկենք մանգալու։ Սա գիշեր մանգ գա էլ։ Լավ, ես մի այսպեսի, քանի որ խոս գնաց նաև սերունդի մասին, ես ուղակի ուզում եմ աղջիկներին էլ այդ հարցովեն, օրինակ Էլային եւ Լեային։ Էլ ջան, այ օրինակ խոսափո խոսեցինք ուսման մասին, ուսում ստանալու, կրթվելու եւ այլ եւ այլ։ Պապան բացատրությունը տվեց, եթե հնարավորություն լինի եւ այլ։ Քո տարբերակը, դու ինքդ ո՞նց ես ուզում։ Նու բացի նրանից, որ ստեղ սովորել կամ արտասահմանում աշխատելու առումով, եթե դու ընտրում ես այս աշխատանքը, այս մասնագիտությունը, այ արտասահմանում եղել է երեխաների միջոցով։ Լիանոելան ոչ, Գորը եղել է։ Գորը որտեղ է եղել։ Գորի նուրտ արանք Պարսկաստան մեջ։ Պարսկաստան։ Նու այդքան էլ հերոջ չես գնացի Գոր ջան, բայց ոչ։ Ավելովա կապուլեցի գնայի։ Այսինքն, երբ որ նրանք տեսնեն այն ամենը, ինչը կատարվում է աշխարհում, երբ որ դուք տեսնում եք կամ լսում եք, հա, այս ոլորտում թատերական, դուք ուզում եք ձգումա ձեզ այ գնալ եւ այդ ворակի դերասաններ կամ այդ ворակի մեջ ընկնել, թե ձեզ պահում են այս թատրոնները, այս ուսումը, որը դուք ստանալու եք։ Որ մեր ցանկացած մասնագիտությունը երբ որ ընտրի, պետք է առաջինը կայանա իր երկրի հանդիսատեսի համար, եւ հետո գրավի ուրիշ երկրներ, հա։ Ես պապայի ասածի հետ համաձայն եմ, որ ամեն ինչ պետք է ընթանա իր հունով, ես չեմ ինչ որ հատուկ պլաններ մշակում ուրիշ երկրում սովորելու համար, բայց երազանքս էլ չէ մնալ այստեղ եւ այստեղ սովորել։ Չգիտեմ, իհարկե լսում եմ կարծիքներ տարբեր երկրների մասին եւ հասկանում եմ, որ ավելի բարձր մակարդակի վրա են գտնվում այդ երկրները, բայց մի քիչ վախենում եմ որոշ ոլորտներում, ես կասեի, որովհետեւ կան ոլորտներ, որ ասենք ստեղ է ավելի լավ։ Կոնկրետ ես ընտրել եմ ֆիլմը եւ կինոռեժիսոր եւ կինոդերասանուհի եւ կարծում եմ, որ շատ երկրներում շատ ավելի բարձր մակարդակի վրա է դրված այդ ոլորտները, բայց վախենում եմ ձուլվելուց, որովհետև շատերն են ձուլվում այդ երկրներին եւ փոխվում։ Իսկ ես չեմ ուզում դինել հերթականը, որովհետև դրանով։ Բայց ես կարծում եմ դա քեզանից էլ է գալի, ոչ միայն ընտանիքից իհարկե, բայց նաեւ քո անձից, որովհետև նույն օրինակները ունենք, հա, որ եթե դու չուզես կամ դու քեզ սենց ոնց որ ասած տարանջատես մի փոքր, դու չի ստացվի դա։ Եվ ես չեմ ուզի անազնանալ, որովհետև իմ ընտանիքը հենց այն ընտանիքն է, որում որ ես ինձ շատ լավ եմ զգում, հասկանում են իմ մասնագիտությունը, ընդունում են այն, եւ ես ծնողներիս հետ միշտ խոսում եմ, քանի որ ընտրել եմ նրանց մասնագիտության միջուղը,
Եվ ես չեմ կարծում, որ կարանձնանամ ծնողներից ես, որովհետև նրանք էլ իմ չափի մարդիկ են, և երբեք չի եղել, որ ես ծնողներիս համար ամաչեմ, կամ ինչպես ասացին, նոր երբեմն Ամերիկայի երեխաները ամաչում են իրաց։ Չնայած ուշ թե շուտ առանձնանալու ես, որ փսակուսով իրար հետ կապ։ Այո, բնականաբար առանձնանալու եմ, դա իհարկե ոչ ինքնուրույնության և անհասկանալի տպավորություն կթողնի, բայց ես կարծում եմ, որ առանձնանալը այդպես ամբողջովին պառակտվել է սխալ։ Իմիջանալիս մի հատ հարց ունեմ, քանի որ Հովհաննես Բաբախյանը մեզ շատ սիրելի Վլադիմիր Մսրյանի փեսանը, հիմա Հովհաննես Բաբախյանին եմ ուզում հարցնել, կուզես քո փեսանը լինի դերասան, որը ստանում է 20,000 դրամ աշխատավարձ կտրվածքով։ Հիմա ասեմ, ինչ լավ առիթ է 20,000 դրամի մասին խոսել, մեկ ընդմիշտ պետք է հիշել, ասել եթերներից, աղաղակել, որ ոչ մի դերասան գումարի համար չի աշխատում թատրոնում, մարդիկ, մենք թատրոնում աշխատում ենք մեր PR-ի համար, միայն, վերջացա, այսինքն թատրոնում, եթե աշխատում է դերասանը, եթե ծառայում է թատրոնում, դա դու անում ես քո տրենինգի համար, քո ամենօրյա տրինաժի համար։ Ով ցավալին գիտես որնա, որ դերասանների ուրիշ բան, որ թատրոնի միջոցով դու կարող ես մեծ գումարներ վաստակել, սա պրոյեկտների համար։ Ուղղակի ցավալին է նա, որ դերասանին, որը թատրոնի դերասան է, սկսում են ճանաչել այն ժամանակ, երբ որ ինքը հայտնվում է սերիալներում, երբ որ ինքը հայտնվում է գովազդներում եւ այլն։ Առաջ չէ, առաջ այդպես։ Ու հիմիկվա մասին է խոսքը գնում, ոչ թե առաջ, երբ որ չկար, ասինքն արտասահմանյան սերիալներ ենք մենք նայում։ Որը երբ դերասանը, երբ որ դերասանը դուս է գալի խաղալու դեր, չգիտեմ, կարևոր է ծանր դերը, երբ որ ինքը դուս է գալի ու իրան սերիալի անունով են դահլիճից ողջունում, այդ անունով են դիմում, ես կարծում եմ դա, գիտես ոնց, ոչ թե սխալ է, այլ ոգևորող մի բան չի, այո։ Հա, ինչու պետք է առաջնահերթ սերիալով ճանաչեն, այլ ոչ թե որովհետև այն ինչ մտածված է լայն մասաների համար, գիտես, երկիրը ընդհանուր այնպիսի վիճակում է, ու մարդիկ, բնակիչները այս երկրի այնպիսի վիճակում են, որտեղ որ դերասանը ինքը առաջին պլանում չի դրված։ Հիմա դες դրսի հետ համեմատած։ Օրինակ դրսում մեծահարուստը, եթե գեղեցիկ հագնվում է, մոտենում է իր լիմուզինին, ուզում է նստել, մեքենան, ասում են, դու ոնց որ սուպերստար լինես, ասում, դու ոնց որ աստղ լինես։ Այստեղ եթե դու տենց բան ասես, որևէ մեծահարուստի, դու չես լինի, հասկանում ես, թե ընդհակառակն է։ Այստեղ եթե դերասանը ծանր քայլվածքով մոտենում է իր ջիպի դուռը, բացում ես, ոնց որ օլիգարխ լինի, ինչ, հասկանում ես, նայած ով է, եթե դերասանը նստում է տրամվայ գնում է, ասում են, դու ոնց որ սուպերստար։ Ում են ձգտում նմանվել, հիմա երկիրը մի քիչ դժվար վիճակում է բնակիչների ճաշակի իմաստով, հասկանում ես, այստեղ չես կարող ասել պետության, ով է, ասենք, խեղում մարդկանց ճաշակը կամ չգիտես ինչ, սա ժամանակավոր բնույթ է կրում, ինքը երևույթ է, բայց հիմա այդպիսի շրջան է, ու դրա հետ պետք է, չեմ ասում համակերպվել, բայց անընդհատ կռիվ ու գլուխ տալն է մի բան, արժեքները փոխվում, արժեքների իներցիոն կերպով երևի կմաքրի։ Ես ուղղակի ես կարծում եմ, հավերաբար կգա իր ճիշտ ընթացքը, որ երկիրը նաև երկրում, եթե հասունացած է թատրոնի, հա, ես այս մասին ենք, հա, ճիշտ է, ոնց շրջանցեցինք, թե պեսաս, ինչու պեսաս, պեսաներս, պեսաները, այո, բալիկներս իրականում շատ փոքր են, նրանք այսպես մեծ են, բայց շատ պատրաստված են, դե կարծում եմ ժամանակ, երբ ամուսնանալու տարիքը չէր, այո, քանոսում եմ։ Նախ երբեք չեմ մտածում դրա մասին, թե իրենք ինչ ընտրություն կանեն, միշտ ուզում եմ, որ երբ որ պիտի ընտրեն իրենց կյանքի ընկերոջը, ապա դա լինի միայն սիրո վրա, որովհետև ես վստահ եմ ասում, այսօր ինչքան փող ունեցող կա, իրենք էլ կհաստատեն, որ փողը տրվում է այն ժամանակ, երբ որ տրվում է, ոչ մի բանի հետ դա կապ չունի, դու շատ կաշխատես, քիչ կաշխատես, դու կարող ես շատ աշխատես ու փող չունենաս, ու կարող ես դու չաշխատես ու մի օր շատ փող ունենաս, շատ տարօրինակ բան է փողը, փողը Աստված մարդուն տալիս է կյանքի այն շրջանում, երբ որ դա արդեն շատ անհրաժեշտ է, հասկանում ես, դրա համար ես չգիտեմ, իրենք շատ դուք չունեք, կարծում եմ, փողի կարիք։ Ինչքան միանգամից փագես խնդրում չունեք։ Հա, ձեզ ես ասում եմ, ես միշտ Աստծուց խնդրել եմ ունենալ այնքան փող, որ ես փողի մասին չմտածեմ։ Այսինքն շատ։
Այնքան ինչ որ ես էլ չմտածեմ դրա մասին։ Ինչ մտածես մարդ չէ։ Վերջաց։ Քիչ չէ։ Չէ, այսինքն մտածես, եթե դու բայց ինչքան շատ դու գումար ես ունենում, դու էլ ավելի շատին ես զգտում։ Բայց կարող է դու ավելի շատ մտածես դրա մասին։ Այո։ Դրա համար կարող է դու ընդհանրապես չունենաս եւ դրա մասին էլ չմտածես։ Դրա համար փառք Աստծո, որ ես այնքան իմ ապսեի մեջ եմ այդ առումով, այնքան կոմֆորտաբլի եմ ապրում, որ ես չեմ մտածում դրա մասին, որովհետեւ այն ինչ որ կա, փառք Աստծո, կարծես թե կա բան